Հաշարում սեփական տեղի դերի ասելիքի եւ ազգային ինքնության խորին դիտարկումով պետք է առաջ մղենք, առաջ տանենք մեր պետությունը։ Հայաստանը աշխարհի բոլորի, աշխարհի բոլոր հայերի, աշխարհի բոլոր հայերի հայրենիքն է։ Երևանից Ստեփանակերտ, Փարիզից Վաշինգտոն, Մոսկվայից Բեյրութ, Կալկատայից Բուենոս Այրես եւ այլն։ Սիրելի գործընկերներ, 100 տարի առաջ 20-րդ դարի սկզբին պատմական դեր էր վիճակված Հայաստանի առաջին Հանրապետության խորհրդարանին։ Անկախ Հայաստանի պատմության մեջ այդ միակ օրենսդիր մարմինն էր, որը ձևավորվեց ոչ թե ընտրությունների, այլ քաղաքական պայմանավորվածությունների արդյունքում և դարձավ հայկական պարլամենտարիզմի արժանապատիվ առաջնեկը։ 20-րդ դարի վերջին կարևոր առաքելություն է վերապահված Հայաստանի Գերագույն Խորհրդին, որը հաջորդեց Խորհրդային Հայաստանի Գերագույն Խորհրդին։ Ավելի քան մեկ տարի մինչև առաջին նախագահական ընտրությունները այն պետական կառավարում էր իրականացնում Հայաստանի Երրորդ Հանրապետությունը։ 21-րդ դարում Հայաստանի Երրորդ Հանրապետության օրոք մենք վերստին ընտրել ենք խորհրդարանական կառավարման ուղին։ Ներկայիս Հայաստանը խորհրդարանական հանրապետություն է։ Ազգային ժողովին վիճակված է կարևորագույն դերակատարություն և իհարկե կարևոր առաքելություն, որը նաև նրա սահմանադրական պարտականությունն է։ Հարգելի գործընկերներ, զարգացած պարլամենտարիզմը ներկայացական ժողովրդավարության կարևորագույն վկայություններից մեկն է։ Պարլամենտարիզմը չի կարող զարգանալ առանց քաղաքացիական հասարակության զարգացման։ Գանանային վերջին իրադարձությունները ցույց տվեցին, թե որքան ազդեցիկ կարող է լինել փոփոխությունների հասարակական պահանջը։ Այսօր պետականության բովանդակությունը անհրաժեշտ է լրացնել նոր Հայաստանի եռանդով, նպատակազլացությամբ և ապագայի հանդեպ կայուն հավատով և հաստատուն կամքով։ Թե իշխանությունը, թե քաղաքացիական հասարակությունը պետք է դառնան պատասխանատու այն ամենի համար, ինչ տեղի ունենում մեր երկրում։ Պատասխանատվության դիտակցումը թե իշխանության, թե քաղաքացիական հասարակության և թե ողջ ժողովրդի համար իմաստության վկայություն։ Կրկին անգամ շնորհավորում եմ Հայոց խորհրդարանի 100-ամյա հոբելյանի արդիվ, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, աշխարհի բոլոր հայերին, Հայաստանի բոլոր բարեկամներին շնորհավորում եմ վաղվա լուսավոր տոնին, Հայաստանի Հանրապետության անկախության տարեդարձի արդիվ, մաղթում, քաղաքացիություն, առաջընթաց և լավատեսություն։